Կշարունակենք ընթացքը։ Համեցեք հարց ունեք, ասեք պարոն Ավազյան։ Շնորհակալություն Տիկին Թոմասյան, իսկապես մենք ձեզ ընտրել ենք հանձնաժողովի նախագահ, եւ այստեղ հավաքված են մեր խմբագրության պատգամավորները, եւ կներեք, եթե ասենք դուք նիստը չվարեք այնպես, որ կներեք հազար անգամ, ոնց որ հարկն է, մենք հանգիստ կարող ենք ձեր անվստահության հարցը բարձրացնել։ Կարող եք հենց հիմա բարձրացնել, պարոն Ավազյանի, սպառնալիքներով եք խոսում ընդհանրապես։ Կարող եք հենց հիմա բարձրացնել, դուք ազատ եք, իրացրեք ձեր իրավունքը։ Հենց այս պահից սկսած կարող եք բարձրացնել իմ անվստահության հարցը։ Այս պահից սկսած։ Հիմա ձեր հարցը։ Շատ շնորհակալություն, որ պարոն Պապոյանի հարցին պատասխանեցիք անկեղծ, որ տեքստը փաստորեն դուք չեք գրել։ Եվ ես պարտավոր էլ չէի։ Բան չեմ ասում, բայց այդուհանդերձ դուք տանտատել եք տեքստին, եւ այնտեղ կամ այսպեսի եզրույթ, որ պարոն Ղազարյանը աշխատանքից ազատել է, ստամբուլական դատարանից կարծեմ, քաղաքական, ինչ որ քաղաքական բանից ելնելով շարժարտելի, ոչ թե իր կողմից շարժարտելով, այլ քաղաքական դրդապատճառներով ազատվել է աշխատանքից։ Այսինքն դուք որպես մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ համաձայն եք այդ եզրույթի հետ, որ ինքը աշխատանքից ազատվել է քաղաքական, այսպես կոչված ճնշումների արդյունքում, թե ոչ մի եզրույթ կար այդպեսի։ Դուք էլ լավ չեք հիշում, ոնց եմ կարդացել, հեսա ես չեմ զլանա, նորից կկարդամ այդ մասը։ Ես կարդացի հետևյալը։ 2019-20 թվականներին Էդգար Ղազարյանը պաշտոնավարել է սահմանադրական դատարանում որպես աշխատակազմի ղեկավար։ Դա համընկել է սահմանադրական դատարանի համար ամենավճռորոշ ժամանակաշրջանի հետ, որտեղ աշխատակազմի ղեկավարից պահանջվել են ոչ միայն կազմակերպչական, այլև քաղաքացիական հատուկ ունակություններ ու կեցվածք։ Հաջորդիվ ասել եմ, որ սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավարի պաշտոնից Ղազարյանի հեռացումը նրա կողմից վիճարկվել է դատական կարգով։ Ո՞ւր էր այստեղ ձեր ասած պարբերությունը։ Կարդացեք։ Վճռորոշ ժամանակաշրջանում պաշտոնավարել է, տվեք թող կարդա։ Քաղաքական պատճառներով պաշտոնից հեռացումը վերաբերում էր բուհերին, բուհից նրա հեռացմանը։ Իսկ դա ես պնդեցի եւ շարունակում եմ պնդել, որ կնրա քաղաքական հայացքների համար բուհը հրաժեշտ է տվել, այնպես ինչպես կառավարման ակադեմիան հրաժեշտ տվեց եւ շարունակեց պայմանագիրը Հայկ Մամիջանյանի հետ որպես դասախոս, Արթուր Խաչատրյանի հետ որպես դասախոս, եւ այսպես կարող եմ շարունակել Արտակ Զաքարյանի հետ, եւ այսպես կարող եմ թվել, թե ովքեր են ընդդիմադիր իրենց հայացքների համար քաղաքացիական պայմանագիր կուսակցության իշխանության օրոք հեռացվել բուհերից որպես դասախոս։ Ուրիշ հարցեր։